համեցեք արձագանքի համար։ Շնորհակալություն։ Ուզում եմ տեղեկացնել հարգելի գործընկերներ, որ քիչ առաջ Վլադիմիր Վարդանյանը տեղեկացրեց, որ օրոպեներ առաջ Եվրոպայի խորհրդարանական վեհաժողովի իրավական հարցերի եւ մարդու իրավունքների հանձնաժողովը ընդունել է եւս մեկ հայտարարություն, ըստ որի եւս մեկ անգամ ոչ իրավաչափ է համարել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակումը։ Իսկ եւ զուգահեռ սա եւս մեկ գնահատական է մեր միջազգային կարևոր գործընկերների կողմից Լաչինի միջանցքի փակման վերաբերյալ, եւ պարոն Միրզոյան, զուգահեռաբար մենք այնուամենայնիվ տեսնում ենք, որ Ադրբեջանը գնալով ավելի դիմում է ավելի շատ սադրիչ գործողությունների, իսկ քանի որ գիտենք Ադրբեջանի ձեռագիրը տարիների ընթացքում չի փոխվել, այս պարագայում ինչ եք կարծում, կա էսկալացիայի վտանգ թե ոչ, այս մասին խոսեց նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետը իր ասուլիսի ընթացքում։ Նախ ընդունված հայտարարության կապակցությամբ ուզում եմ միանգամից երախտագիտի խոսք հաղորդել բոլոր նրանց, ովքեր կողմ են քվեարկել այդ հայտարարությանը, սա անհրաժեշտ է, բայց նաև ուզում եմ հիշատակել մի կարևորագույն իրադարձություն՝ ՄԱԿ-ի միջազգային դատարանի կողմից համապատասխան որոշման ընդունումը այն մասին, որ Ադրբեջանը պետք է ապահովի Լաչինի միջանցքում անխափան երթևեկություն, այնպես ինչպես դա ամրագրված է, ինչպես դա բխում է նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունից, մինչև այս որոշումը եւ արդեն այս որոշումից հետո արդեն բազմաթիվ են գործընկեր պետությունները, նաեւ խորհրդանական, բայց նաեւ գործադիր մակարդակում, ովքեր այս նույն կոչով հանդես են գալիս, կարծում եմ, որ միջազգային հանրությունը իսկապես էստեղ անելիք ունի եւ պետք է շարունակեն այդ քաղաքականությունը եւ ավելի գործուն միջոցներ կիրառեն։ Գիտեք, որ ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումները բնույթով իրավական առումով իրավաբանորեն պարտադիր են կատարման, ենթակայեն կատարման, եւ չկատարման դեպքում դրանից պետք է ինչ-որ հետևանքներ բխեն, այլապես ընդհանրապես միջազգային հանրապետությունների համակարգը չի աշխատի։ Ինչ վերաբերում է էսկալացիայի վտանգին, այո, իհարկե կա ագրեսիայի վտանգ, մշտապես կա անկախ բանակցություններից, անկախ այդ բանակցություններում Հայաստանի Հանրապետության կողմից դրսևորվող կառուցողական մոտեցումից, եւ այս օրերին, երբ մենք տեսնում ականատես ենք դնում հենց այդպիսի սուր հռետորաբանության սպառնալիքների, պետք է փաստենք, որ այո, նոր ագրեսիայի վտանգ եւ Հայաստանի Հանրապետության դեմ, եւ Լեռնային Ղարաբաղի դեմ, ընդ որում Լեռնային Ղարաբաղի դեպքում նաեւ էթնիկ զտումների եւ ցեղասպան քաղաքականության դրսեւորումների տեսքով իսկապես կա։ Արմեն Խաչատրյան, հաջորդ հարցի համար համեցեք։